չկան չբացահայտված հանցագործությունները եւ չկան անպատի չանցագործներ։ Հանցavori համար միշտ գալիս է հաтуցման ժամը, անկախ սեռից, տարիքից, կարգավիճակից, աշխարագրական տեղակայումից ու արթարադատությունից խուստալու թվացալ հնարամտությունից։ Պաճի անխուսափելիությունը ոստիկանության գործունեության հիմնարար սկզբունքներից է, որն ամրագրվում է ամենօրյա հետևողական աշխատանքով։ Հատուցման ժամը եկավ նաև Վանաձոր քաղաքի բնակիչ 1994 թվականին ծնված Հรายր Հարությունյանի համար, որն անցյալ տարվա հոկտեմբերի 12-ի երեկոյան Վանաձորի Տիգրան Մեցի փողոցում нкүերոջ հետ վեճի երբ բռնվել Սեյրան Հարությունյանի հետ։ Անցորդների դիտողություններն անտեսելով հայոյանքներով խախտել հասարակական կարգը, ապա ձերկերով ու դանակով հարվածներ հասցրել Սեյրան Հարությունյանին։ Չեր անցածել նաև վերջինիս կնոջ եւ դստեր ներկայությանն ու չհարվածելու խնդրանքներին, շարունակել էր վայրագությունը։ Կյանքից ձերկելու դիտավոր ությամբ առանձին դաշանությամբ Բացառիկ անգդություն ցուցաբերելով հարցակվել 8 դանակով բազմաթիվ հարվածներ է հասցել հարությունյանի գրծկավանդակին ու մարմնի այլ մասերին առողջությունը պատճառելով ծանր վնաս։ Հանցագործությունն ավարտին չեր հասցրել իր կանքից անգախանգամանքներում։ Հարցակումը հետ էր մղել պատահական անցորդը։ Լորո մարզի քնչական բաժնում հարուցվել էր քրեական գործ։ Հրայր Հարությունյանի նկատմամբ հայտարարվել էր հետախուզում, խափանման միջոցեր ընդրվել գալանավորումը։ Հետախուզման աշխատանքներում ոստիկանության բոլոր ստորաբաժանումներն աշխատում էին միասին գործակցություն կար նաև արտասահմանյան գործընկերների հետ։ Ձեռնարկված միջոցառումների շնորհիվ Հայաստանի Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչությունում օպերատիվ տեղեկություններ ստացվեցին, որ միջպետական հետախուզման մեջ գտնվող Հրայր Հարությունյանը թաքնվում է Մոսկվա քաղաքում։ Հայաստանի Հանրապետության Ոստիկանության և Ռուսաստանի Դաշնության Ներքին Գործերի Նախարարության քրեական հետախուզության գլխավոր վարչությունների աշխատակիցների ձեռնարկած համատեղ միջոցառումների արդյունքում 2014 թվականի փետրվարի 4-ին Հրայր Հարու նյան հայտնաբերվեց Մոսկվայում եւ ձերբակալվեց իսկ այս տարվա դեկտեմբերի 11-ին մեր քրեական հետախուզության գլխավոր վարշության ցարայողների կողմից ետապաւորվեց Հայաստան քրեական հետախուզության բաժանմունքի ցարայողները Զավարտնոց Օտանավակայանից նրան Բերման են ընդարգել բազումի բաժին հրայր հարությունյանը կալանավորված է քննությունը շարունակվում է